Նիկոլ Փաշինյանին, ո՞ւմ։ Իսկ ինչու նրան։ Որովհետև մարդը գործ անում, աշխատում է։ Իսկ Քոչարյանին չէիք քվեարկի։ Ոչ, ոչ։ Որովհետև մարդասպան է, մարդասպանին ինչ ընտրեմ, որ նորից սպանեն։ Իսկ այս խաղաղության գործընթացին Շատ լավ է, հարմար է, շատ լավ է։ Պետք է խաղաղ ապրենք, բա ինչ անենք։ Թողենք կոտորվենք։ Ում եմ ընտրելու հենց վարչապետին։ Ինչու նրան։ Ինչու նրան։ Որովհետև մենակ նրանից ենք մարդկություն տեսել։ Մնացածը դավաճան, կեղտոտ, մատնիչ, թալանչիներ են։ Վերջ։ Մեծ կարծիք ունեմ հարգելիս մեր վարչապետին, մեր սիրելի վարչապետին, որ այս ամեն ինչը անում մեր համար։ Ընտրությունների համար ես մեծ կարծիք ունեմ, որ ինքն ընտրվելու եւ քոչոները երբեք չեն գալու իստեղ։ Լսում եք իրենց։ Ջնջված մեր համար։ Ոչ մի քոչո, մինակ մեր հնգեր Փաշինյանը։ Ուրիշ մարդ չենք գտնում մենք ստեղ։ Ես իրա կյանքին մեռնեմ, առաջին, երկրորդը իմ թագավորն է, միայն Աստծուց խնդրում եմ, որ ինքը Քոչարյանի հարցը լուծի։ Ոնց լուծի։ Քոչարյանի հարցը լուծի, այդ դրանք ազատվենք մենք դրանցից։ 30 տարի քանդել են աշխարհ։ Ինքը բերել է շողուլի։ Ինքը բերել է 30 տարվա քանդած բերել շողուլի։ Նոր սկսում ենք ապրել։ Խնդրում եմ բոլորից, խնդրում եմ իրեն, որ այդ երեքի հարցը լուծի։ Հուսամ Աստծո զորությամբ խաղաղություն կլինի, ուրիշ ոչ մի բանի չեմ հավատում։